Ցերել են բարձր խոսակցությունը այդ տրամադրվածությունը, որը իական որևից ազդեցություն չի թողել քաղաքացիների արձակների վրա։ Արտաշատի քաղաքապետի ընտրություններում տեխնացու հանրապետական խոսակցությունը որոշել է ասել ունենալու է կամ ինչ-որ թեմա։ Դեռևս չէ։ Դեռևս քննարկում չեն կարել, առաջիկայում քննարկումներ կան, մամուլի կտեղեկացնեն։ Շնորհակալ։ Պարոն Գրիգորյան, մի հարցերի։ Նախ ընտրական շրջանում շատ էին ձեզ մեղադրում, որ վարչական ռեսուրս է կիրառում։ Newsbook.am լրատվական կայք Մանյա Պողոսյան։ Հատկապես պոլիկլինիկայի տնօրենի հետ կապված միջադեպը մենք դա լուսաբանել ենք։ Ուզում եմ ձեր մեկնաբանությունը։ Իսկ ինչի՞ նորմալ չեք լուսաբանում, ինչի՞ ճիշտը չեք լուսաբանում։ Երբ որ կգնաք, ճիշտը կլուսաբանեք, գլխավոր բժշկին կխոսացնեք, իրական պատկերը կունենաք, կգաք, մենք իրար հետ կզրուցենք ստեսությունս։